1980 թվականի հունվարի 20-ի իրադարձությունները դարձել են ադրբեջանական քարոշչա մեքենայի զենքերից մեկը։ Այսօր էլ Ադրբեջան այցելող ցանկացած օտարեր Գրա Պաշտունյայի ուղեկցում են ծաղկեպսակ խոնարհելու շահիդների պուրակում, որտեղ հունվարի 20-ի բախումների զոհերն են ամփոփված։ Նրանք ներկայացվում են որպես խորհրդային ռեժիմի դեմ ըմբոստացած գաջեր, անշուշտ լրության մատնելով հունվարի 20-ի նախորդած իրականում Սև Շաբաթը, երբ հարյուրավոր հայեր, ովքեր դեռևս հավատալով եղբայրության գաղափարին մնացել էին Բաքվում, մոլեգնողան բուխից զոհը դարձան։ Արդյոք խորհրդային բանակը կմտներ Բաքու, եթե հայկական ջարդերը չլինեին Բաքվի։ Արդյոք խորհրդային զորքերը կմտնեին Ադրբեջանի տարածք, եթե Սունգայիթյան իրադարձությունները չլինեին, Գանձակում հայկական ջարդեր չլինեին, Մինգիչաուրում, Շամախիում եւ մյուս այն հայաշատ վայրերում, որտեղ դարերի ընթացքում հայ մարդը ապրել է, ստեղծել է, արարել է եւ բնականաբար այն ժամանակ գոյություններ մեկ միասնական պետություն, խորհրդային միություն, եւ խորհրդային միության ղեկավարությունը պարտավոր էր կանխարգելի քայլեր ձեռնարկել իր քաղաքացիների նկատմամբ կատարված ոտնձգությունները կանխելու համար։ Սակայն մեկ շաբաթ շարունակ Բաքվի հայերի մնացորդները խորհրդային զորքերից այդպես էլ օգնություն չստացան։ Ադրբեջանում այլ իրադարձություններ էին ընթանում, որոնք մոսկովյան խորհրդային իշխանության համար ավելի կարևոր էին։ Պետք է նաև նկատենք, որ այդ օրերին ժողովրդական ճակատը Ադրբեջանի նաև այլ նպատակներ ուներ՝ ձգտումներ վերջի վերջով իրագործել ժամանակի ընթացքում պանթյուրքիստական այն գաղափարախոսությունը, որ դեռևս գալիս է 19-րդ դարի վերջերից, 20-րդ դարի սկզբներից, այն է մեկ միասնական թուրանական պետության ստեղծման գաղափարն է, եւ պատահական չէ, որ նրանք ամեն կերպ փորձում էին նաեւ իշխանապողություն կատարեին, իշխանապողության միջոցով կարողանային ստեղծել թուրքամետ կառավարություն եւ հնարավորություն ստեղծեն, որպեսզի ժամանակի ընթացքում նաեւ իրենց ծրագրերը իրագործեն։ Իհարկե, խորհրդային ղեկավարությունը, մասնավորապես ռուս ղեկավարությունը, չէր կարող դա հանդուրժել, որովհետեւ նրանք քաշ գիտակցում էին, որ Թուրքիան դարեր շարունակ ձգտել եւ այսօր էլ դեպներ շարունակում է ձգտել հավակնություններ ունենալ ոչ միայն այսօր Կովկասի, այլ նաեւ Հյուսիսային Կովկասի, նաև ռուսական մյուս տարածքների նկատմամբ։ Հաշվի առնելով Ադրբեջանում սրված իրավիճակը, խորհրդային իշխանությունը հունվարի 15-ից Հանրապետության մի շարք շրջաններում արտակարգ դրություններ մտցրել, բայց ոչ Բաքվում, որի ծայրամասերում հունվարի սկզբից ժողովրդական ճակատը սկսել էր բարիկադների կառուցումը, իսկ քաղաքի կենտրոնում գործող իշխանության հրաժարականի պահանջով ակցիաների անցկացումը։ Ընդ որում, խորհրդային զորքերը Բաքվի օդանավակայանում վայրէջք էին կատարել դեռևս հունվարի 12-ին։ Նրանք անգործության էին մատնված մինչև հունվարի 20-ի գիշերը։ Բնականաբար Բաքվում տեղ ունեցավ, որովհետև ադրբեջանական ժողովրդական ճակատի գործիչները փորձում էին Սալյանում գտնվող զորակայանը գրավել, այնտեղ եղած զենքը վերցնել, հետագայում դրա մասին նաև պատմել է մարշալ Յազովը, որ ձեռք է բերել բավականաչափ մեծ քանակությամբ նյութեր, որ ադրբեջանցիները պատրաստում էին մինչև 40 հազարանոց զորք ունենալ իրենց հանդերձանքով, զենքի պաշարներ են այս կամ այնտեղ հայտնաբերվել, որոնք խոսում են նրա մասին, որ Ադրբեջանը հերուն գնացող նպատակներ ուներ։ Բաքվում արդեն հայեր չկային, վտանգված են ռուսների եւ այլազգիների կյանքը։ Հարձակման էին ենթարկվում նաեւ նրանք, ովքեր փորձում էին օգնել ոչ միայն հայերին, այլև ռուս զինվորականների ընտանիքներին։ Գրոհվում էին նրանց տեղափոխող տրանսպորտային միջոցները, նավերը։ Զոհերը բնականաբար այս անգամ երկու ստեկ էին, եւ խորհրդային իշխանությունը ստիպված էր խոսել դրանց մասին բարձրաձայն։ Ցավոք սրտի այդ ամենը առայսօր, ինչպես ասում են, շարունակվում է։ Այսինքն այդ հավասարության նշան դնելը այդ միջնորդ պետությունների, միջազգային շատ ու շատ ուժերի կողմից ցավոք սրտի որթեգրվել է հենց այն ժամանակներից։ Այսինքն փորձել հավասարության նշան դնել Դահիճի եւ Զոհի միջև։ Ադրբեջանում ջարդերը կազմակերպում, բայց Երևանում էր պարետային ժամ մցվում, Ստեփանակերտում կամ հայկական մյուս տարածքներում, սա նույնպես պատահական չէր, դրանով փորձում էին այդ հավասարակշռությունը պաշտպանել խորհրդային ղեկավարությունը, նպատակը դա էր, որովհետև խորհրդային ղեկավարության գերխնդիրը այն էր ամեն գնով պաշտպանել փլուզող կայսրությունը։ Դրա համար չէ, որ բանակը միջև չմիջամտեց, չմիջամտեց այնքան ժամանակ, միջև որ չդրվեց նաև խորհրդային իշխանության տապալելու գաղափարը։ Այսինքն երբ Մոսկվայի մարդին հասկացան, որ սա սոսկ միայն հայկական, եթե մենակ նրանք թուրքերը բավարարվեին հայերի ջարդերով,
համոզված են, որ այդպես կտրուկ քայլեր չի լինի։ Հունվարի 20-ի իրադարձությունները առ այսօր բազմաթիվ հարցերի տեղիք են տալիս։ Իրական ճշմարտությունը ոչ ադրբեջանական ազգային ճակատին է ձեռնտու, որի հետ բանակցում էին Մոսկվայի ժամանած պատվիրակները, եւ որը լավ իմանալով, որ գիշերը խորթային բանակը մտնելու է քաղաք խորթային իշխանությունը վերականգնելու նպատակով, ժողովրդին չզգուշացրեց։ Նույն պատճառով նաեւ ձեռնտու չէ Բաքվի ժամանակի իշխանությանը, որը չօգտագործեց ձեռքի տակ եղած բոլոր միջոցները մարդկանց զգուշացնելու համար, որ քաղաքում արտակարգ դրություն է մտցված, ազատ երթևեկության սահմանափակումներ կան, ոչ էլ բնականաբար խորհրդային կենտրոնական իշխանության ներձեռնտու դեպքերի իրական ընթացքի և որոշումների տրամաբանության բացահայտումը։ Այլ հարց է, որ այդ դավադրությունների արդյունքում տուժողը դարձյալ հայ բնակչություններ, որն այս անգամ օտարներ իշխանական խաղերի զոհը դարձավ։ Լուսինե Ավանեսյան, Աշոտ Գասպարյան, օր։